վերջին օրերին քննարկվում է ճանապարհների ապահովության հետ կապված նաև երրորդ երկրների ներկայացուցիչների վերահսկողության հնարավորություն տալու հարցը կխնդրեմ Իրանի կողմի դիրքորոշումը այս հարցի հետ կապված։ Մուզամուն դեր ارتباط با رفنسوگا کاملا مشخص است. Մեր դիրքորոշումը ապահովության խնդրի վերաբերյալ լիովին պարզ եւ ակնհայտ է։ ما مخالف رفع انسداد نیستیم اما تمام رفع انسدادها باید تحت حاکمیت سرزمینی و ملی ارمنستان باشه. من դեմ չենք ապաշրջափակմանը, սակայն մենք վստահենք, որ ապաշրջափակման շրջանակում բոլոր գործողությունները պետք է տեղի ունենան ազգային եւ պետական ինքնիշխանության ներքո. خوابها و رویاها در ارتباط با موضوعاتی مثل زنگزور هیچ وقت تعبیر نخواهد شد. بلور երազները եւ պատրանքները Զանգեզուրի միջանցքի հետ կապված երբեք իրականություն չեն դառնա։ Իսկ այլ երկրների ներկայացուցիչների վերահսկողության միջակայքը։ Միգանք է դիգայ շումա դար մորը դուն կե նմայանդեգանը քաշվարը սեվոն պետքնան կոնտրոլ դուին դատ ին ռավան դաշտե باشան։ Ին ռո դولت Արմենիստան խودش به طور مشخص اعلام کرده։ Սրա վերաբերյալ Հայաստանի կառավարությունը շատ հստակորեն իր դիրքորոշումն հայտարարել է։ Մո տرفدار ինին است իդե هستیم که تمام کنترل ها و نظارت ها توسط دولت ارمنستان و حاکمیت ارمنستان باشه։ Մենք վստահ ենք, որ բոլոր վերահսկումը եւ քննությունը ամբողջապես պետք է լինի Հայաստանի կառավարության եւ Հայաստանի ինքնիշխանության։ Ալան դիգե قرن 19 نیست, մո قرن 21 هستیم։ Մենք հիմա արդեն 19-րդ դարը չէ, մենք 21-րդ դարում ենք։ کشورها استقلال دارن، حاکمیت دارن و این حاکمیت رو اعمال میکنن. երկրներն ունեն անկախություն, ունեն ինքնիշխանություն եւ իրականաց իրացնում են այդ իրավունքը։